Thank you.
Ժամանակ։ Նրա փառաբանությունը միշտ իմ բերանում պիտի լինի։ Թող իմ անձը Տերով պարծենա, խեղճերը թող լսեն եւ ուրախանան։ Մեծարեք ինձ հետ Տիրոջը, թող իրար հետ բարձրացնենք նրա անունը։ Եվ Սաղմոսը մինչեւ վերջ չեմ ուզում կարդալ, բայց ասում է. «Ճաշակեցեք եւ տեսեք, որ Տերը քաղցր է»։ Երանելի այն մարդը, որ հուսացած է նրան։ Այսօր մենք հրավիրված ենք խնջույքի։ Ծածկում ես, նոր եղողոցում,
Ստեղծեց երկինքն ու երկիրը, նա ամենագեղեցիկը դրեց եւ ամենագեղեցիկը ստեղծեց, նրա ստեղծագործությունը ամենագեղեցիկը եւ ամենակատարյալն էր։ Հալելույա։
սքանչելի ես դու, մեծարում եմ ես, և ուզում եմ բարձրացնել քեզ։ Ես ուզում եմ մի հետաքրքիր վիրտուալ, ինչ-որ վիզուալ ավելի պարզ բան անել հիմա։ Ես կուզեմ այստեղ գտնվող մրգերից մի քանիսը, ուղղակի տարբեր մրգեր կամ բանջարեղեններ, սրանք տիրոջ բարիկներն են։ Նա մեզ տվել է սրանք, որպեսի ավելի լավ, ավելի կազդուրված, ավելի ամուր լինենք, որպեսի իրեն պաշտենք ամեն։ Բայց նաև կան մեր կյանքում այլ բարիկներ, որոնք Տերը մեզ տալիս է ամեն օր, սակայն դրանք միգուցե հենց շոշափելի չեն, բայց մենք ունենք ամեն։ Ես ուզում եմ այս մրգերից կամ բանջարեղեններից տալ ձեզ, և ուզում եմ, որ դուք այս բարիքը, ոչ թե որպես միրգ, որպես բարիք, այլ որպես տիրոջ տված բարիք, վերցնեք և ընդունեք հիմա։ Սա տալիս եմ ձեզ, որպես տիրոջ բարիք, Կիմա Քուրջան։ Սա ընդունեք որպես տիրոջ բարիք, և այսօր գոհացեք այս բարիքների համար տիրոջը, դա տվել է մեզ ստեղծողը, ամեն։ Եկեք մեզ ստեղծողին երկրպագենք հիմա։ Ստեղծացին դու երկնքից, երբ նայեցիր հայացքը քո արտասովոր էր, ութախից կար աչքերիդ անհանգիստ էր քո հոգի, միայնակ էր քո որդի, և կարիք ուներ իր հոր գրկի, այն լույս տե սիրտս լցնում, կեզ են կանչում տեր իմ լարերը, կեզ է ապրում սրտի սարկերը, կեզ են երկում տե իմ շուրթերը, գոհություն են կեզ բարձրացնում, գոհություն, տարածենք մեր ձեռքերև այդ երկնային հոր, այդ ստեղծիչին, մեր գողությունը բարձրացնենք։ Գոհացիր, ինչպես կարող ես, գոհացիր տիրոջից, հալելույա, ով Հայր Աստված քեզ են բարձրանում, այստեղ գտնվող յուրաքանչյուրի ձեռքերը, հոգու ձեռքերը, որոնք պատրաստ են այսօր քեզ գողություն մատուցելու,
Այսօր մենք քեզ ենք տալիս մեր գողությունը, մեր խունկը բարձրացնում ենք քեզ եւ ասում ենք, ով Տեր թող, թող որ ընդունելի լինի քեզ համար մեր երկրպագությունը այսօր։ Ծառում ենք Սուր Տանունը, ով ստեղծացին դու երկնքից, երբ նայեցի հայացքը քո արտասովոր էր ուտախից կար աչքերից, անհանգիստ էր քո հոգին, մի այլակ էր քո որդին, և կարիք ուներ իր հոր գրկին, անհանգիստ էր քո հոգին, մի այլակ էր քո որդին, և կարիք ուներ իր հոր գրկին։ Քեզ են նայում Տեր իմ աչքերը, քեզ են պարզած Տեր իմ ձեռքերը, սիրո քամին է քո մեզ կապում, երկնային լույս է սիրտս լցնում, քեզ են կանչում օգուս լարերը, քեզ են ապրում սրտի սարքերը, քեզ են երգում Տեր իմ շուրթերը, գողություն էլ կետ բարձրացրու գողություն, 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 գողություն ենք ես տալիս, գողություն, գողություն ատել է, քեզ են նայում իմ աչքերը, քեզ են նայում Տեր իմ աչքերը, քեզ են պարզած Տեր իմ ձեռքերը, սիրո քամին է քո մեզ կապում, երկնային լույս է սիրտս լցնում, քեզ են կանչում օգուս լարերը, քեզ են ապրում սրտի սարքերը, քեզ են երգում Տեր իմ շուրթերը, գողություն է քեզ բարձրացնում, գողություն, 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 քեզ ենք տալիս, եկ բարձրացրու այդ ստեղծիչին, այդ առաջին քո ծափերը, ողջունիր նրա ներկայությունը այս վայրի մեջ։ Yeah.
կաշտի նրան ողջ երկիր։ Երկի ողջ հռչակիր, փառքը Հիսուսի, ամենակարող Աստծո, որդին կանունը նրա, մեծ ու զորավոր, ամենակարող Աստծո, միասին։ Երկի ողջ հռչակիր, փառքը Հիսուսի, ամենակարող Աստծո, որդին կանունը նրա, մեծ ու զորավոր, ամենակարող Աստծո, հրաշալի հնձոր ասված հավիճան արկա, կոբոլոր ուղիներում դու հիասկան չենց պարկես, կեն պարկես, ամենակարող աստված ես գորիս, հրաշալի հնձոր ասված հավիճան արկա, կոբոլոր ուղիներում դու հիասկան չենց պարկես, կեն պարկես, ամենակարող աստված ես, և ամբողջ երկիրն է մեծ արում տիրոջը, երկիրն է մեծ արում, մարդիկ են վկայում, որ դու ես տիրական աստվածը, երկաչում ենք ես, միշտ ասում ես ինձ, ամենակարող աստված, որից ենք ասում, երկիրն է մեծ արում, մարդիկ են վկայում, որ դու ես տիրական աստվածը, երկաչում ենք ես, միշտ ասում ես ինձ, ամենակարող աստվածին, հրաշալի հնձոր աստված, հավիճան արկա, կոբոլոր ուղիներում դու հիասկան չես, Հալելույա, որնում ենք ես, նասկանչելի է խորորդյական, հաղության աստված, հզոր արդա և ամուժայր, գովիր նրան, Հալելույա, հարքես է, նասկանչելի խորորդյական, հաղության աստված ես, հզոր արդա և ամուժայր, հավիտենական, ամենակարող աստված ես ու դեր, Հալելույա,
հարկես է, հարկես է։ Ես մի հատիկ քո ափի մեջ, իսկ դու անհուն կյանքան սահման, ես լիացած քո սիրու մեջ, դու կատարյալ միակ Աստված, ես մի հատիկ քո ափի մեջ, իսկ դու անհուն կյանքան սահման, ես լիացած քո սիրու մեջ, դու կատարյալ աղոտքը լինի Տեր, ցույց տուր քո շնորհքը, ցույց տուր քո սիրո սահմանները մեզ Հիսուս, ցույց տուր քո ժպտացող դեմքը, ցույց տուր քո աչքերը Հիսուս, որ ես վայել եմ իմ այգուս մեջ, այցելեցի ինձ իմ այգում, ես կարոտից ծովարծ ուգված, իմ հույզերից սիրտս լցված, քեզ եմ երկում, ով իմ Աստված, այցելեցի ինձ իմ այգում, ես կարոտից ծովարծ ուգված, իմ հույզերից սիրտս լցված, քեզ եմ երկում, ով իմ Աստված, դու իմ
Երկը բարձրացնեն։ Իրական մեկեք պարզենք մեր ձեռքերը, որովհետև ինչ որ ունենք այդ շնորհքից ունենք, եւ ասենք Տեր, թափիր քո շնորհքի անձրևները այստեղ, քո շնորհքի հոգին թողիչնի այստեղ, որտեղ բացի քեզանից ուրիշ մեկին չունեն։ Հալելույա։ Աստված մեր օգնիր մեզ արքամեր, մեզ ուշտուր ու քաշիր մեզ, օգնիր մեզ մոտենալ քեզ, աստված մեր Thank you.
Ուզում եմ բաժնեկցել ձեզ հետ, թե ինչ տեղը խոսեց մի ամիս առաջ ինձ հետ, հենց ես գոհության տոնի համար։ Եվ որ ես աղոթում էի ասում էի Տեր, սիրտդ ինչ է ուզում, որ մենք անենք, ինչ ես փափագում, որ քո ժողովուրդը քո համար անի։ Ամբողջ էությունով զգացի և հասկացա, որ Տերը ուզում է մեզ իր ընտանիքին բարձրացնել գոհության մեջ, բարձրացնել այն գիտակցության մեջ, որ նրանից գոհանալը դռներ է բացում։ Եվ սրանք չլինեն պարզապես խոսքեր, այլ լինի շոշափելի կյանք, երևելի կյանք, սիրներ գոհությունը հալածումը ամեն անաստվածային բան իր առջևից գնացող։ Եվ երբ որ աղոթքի մեջ էի, Տերը մի պատգամ տվեց, որ գոհության հետ զուգահեռ մենք իրոք հասկանանք, Տերը շնորհք տա հասկանալու, թե ինչ է Աստծո շնորհքը։ Մենք շատ բաներ լսել ենք, մենք շատ բաներ գիտենք։ Գիտենք, որ շնորհքն այն է, որ մենք ստանում ենք այն, ինչին արժանի չենք։ Բայց կուզեմ այսօր ամեն մեկս նայենք մեր սրտի խորքում։ Ինքներս մեզ քննենք եւ մեր սրտի աղոթքը լինի սա, որ Տեր, խնդրում եմ, տուր հասկանալ քո շնորհքը։ Գիտեք, խաչի վրայի այս ծաղիկները խորհրդանշական են, որտեղ տիրոջ պատգամը հետեւյալն է։ Երբ դուք նայում եք խաչին, առաջին բանը, որ տեսնում եք և զգում եք և գիտեք,
այն ճշմարտությունն է, որ այդ խաչի վրա վճարվեց ամենամեծ գինը։ Մահ, արյուն, տառապանք, լաց, աղաղակ, զրկանք։ Սա ամենասուրբ զոհասեղանն է աշխարի մեջ, որտեղ նրա վրա գանվեց ամենասուրբը, ամենաանմեղը, և նա գանվեց ինձ ու քեզ համար։ Բայց այդ զոհասեղանը և այդ թանկ գինը, որ վճարվեց, նպատակ ուներ։ Եվ Տերը ցույց տվեց ինձ խաչի հակառակ կողմը, ճիշտ կարծես այսպես շրջեր ասել, այդ գինը, որ վճարվել է, և հավիտենությունն էլ չի ջնջելու։ Ես ուզում եմ այս շնորհքի մասին հայտնությունը գա ձեզ համար, որ ես խաչը կծաղկեցնեմ ձեզ համար, որ դուք նայելով այդ սուրբ զոհասեղանին հասկանաք ինչքան մեծ է իմ շնորհքը, ինչի համար իմ որդին գանվեց այդ զոհասեղանին, որ դուք շնորհքով փրկվեք, որ դուք հասկանաք, որ դուք սիրելի եք և ընդունված եք, որ դուք ոչինչ չեք կարող անել այս աշխարի վրա, որ ես ձեզ ավելի շատ սիրեմ, որովհետև ես ձեզ սիրում եմ իմ որդու խաչի շնորհիվ, որովհետև դուք ոչինչ չեք կարող անել, որ ավելի շատ ես ձեզ ընդունեմ, որովհետև ես ձեզ ընդունում եմ միայն իմ զոհի շնորհիվ։ Եվ այս ծաղիկները այս խորհուրդն ունեն, որ սուրբ զոհասեղանը մեզ տվել է շնորհք։ Սիրներ, մենք շնորհքի ժառանգներ ենք։ Եվ մի խորհրդանշական բան, որ շատ կուզենամ անել, որ էլի Տերն առաջնորդել է, ուզում եմ մեր եկեղեցին գլխից ընդունի այդ շնորհքի հոգին, շնորհքի օծությունը և հոսի դեպի ժողովուրդս։ Ելիրավ Եղբայր, կխնդրեմ բարձրանաք։ Ես կխնդրեմ Ժորա Եղբայրը գա և Ռաֆ Եղբայր, որպես եկեղեցու ավագ հովիվ, ուղղակի աղոթենք, ձերքներ պարզենք դեպի Ռաֆ Եղբայրը, աղոթենք, բայց մենակ իր համար չենք աղոթում, աղոթում ենք մեր Աստծո ժողովուրդ եկեղեցու համար, որ գլխից մինչև դռներից ներս մտնող մարդիկ ընդունեն այդ շնորհքի օծությունը։ Ամեն, հալելույա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ Տերս պատվի համար։ Շնորհակալ ենք Տեր մեր եղբոր համար, շնորհակալ ենք այն մեծ ծառայության համար Տեր, որ եղբորս միջոցով այս երկրում ու երկրից դուրս անում ես։ Մենք օշնում ենք մեր եղբոր ու իր ընտանիքը Հիսուսի անունով։ Ամեն անգամ իր կողքին լինելուց տեսել ենք իր քահանայության գավազանը ծաղկած, տեսել ենք ծաղկող, տեսել ենք Տեր, որ դու իրան սիրո գավազան ես տվել մեր համար, որ իր հայրական խստությունը խրատել է մեզ, բայց իր հայրությունն այնքան մեծ է եղել, որ մենք վազել ենք նորից նրա մոտ ու նորից ստացել ենք նրանից այն օշնությունը, ինչի կարիքը որ ունեցել ենք։ Շնորհակալ եմ Հայր, եղբորս ձեռքի գավազանը միշտ ծաղկած եմ տեսել Տեր, միշտ սիրո պտուղներով, զորության ու ազատագրության պտուղներով լիքն եմ տեսել։ Ու հիմա էլ սիրելի Հայր, այդ գավազանը, որ ծաղկեց, որ օշնեց, որ սիրո ու կյանքի պտուղներով, որ ծեսոր ես բեմնա զարդարված, զարդարեց մեր ամեն մեկի կյանքերը Հայր, ես հիմա հավատում եմ, որ այդ գավազանը հարվածում է կարմիր ծովին, որ ոչ միայն ճեղքում անի Հայաստանի մեջ, այլ մինչև երկրի ծայրերը ճանապարհ բացի շատերի համար դեպի հավիտենություն։ Մենք օշնում ենք մեր եղբորը, մենք փառք ենք տալիս քեզ Հայր մեր եղբոր համար, շնորհակալ ենք իրա համար, օշնում ենք իրան, օշնում ենք իրա ընթացքը Տեր, Հիսուս Քրիստոս Նազովրեցոնով ինքն ու իր ընտանիքը Տեր իրանց ամեն մի քայլի մեջ Տեր, միշտ լեցված լինու, ոչ մի բանի պակասություն չլինի Տեր, միշտ երկինքը բաց լինի, միշտ գետը բխի Տեր, միշտ օշնությունը գա Տեր, մանանայի պակաս չլինի Տեր, ցողը միշտ թարմ լինի Հայր, մենք օշնում ենք Հայր ու քեզ փառք տալիս Հիսուսի անունով։ Շնորհակալ եմ Տեր, գոհանում եմ քեզ այս հրաշալի օրվա համար, հետագա ընթացքի համար Հայր, Հիսուսի անունով, ամեն Տեր։ Մի բան կա սրտիս, որ կուզեմ ասեմ Ռաֆի Եղբայր ջան, երբ որ մի հատ ժայռ ուզում են ուսումնասիրեն, որ տեսնեն իր, ասենք, այդ օգտակար հանածոների պարունակությունը ոնց է, ինչ ընդամենը մի կտոր են վերցնում, ես երբ որ տիրոջ ժայռն ուզում էի ուսումնասիրել, շատ շնորհակալ եմ Աստծուս, որ այդ մի կտորը դուք եղավ, որ ձեր մեջ Amen.
Parkov shardja patvat.
պատրաստու նրան քո ծափերը, քո փառքը, քո պատիվը, ինչ որ ունես, հալելույա, դու արժանի ես դե, դու արժանի ես դե, դու արժանի ես դե, դու արժանի ես Հիսուս, դու արժանի ես գառն Աստծո, դու արժանի ես առնելու ողջ փառքը, ողջ պատիվը, ողջ զորություն, ինչ որ ունի ես երկիրը, հալելույա, քոնն է ողջ փառքը, պատիվը, զորությունը և երկիրի լիությունով, մենք ես բարձրացնում ենք ես բարիքների համար, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք, որ մեզ կյանք ես տվել, շնորհակալ ենք, որ մեզ պահում ես, շնորհակալ ենք, որ քո շնորհքը մեզ